Աներուչիցս գոնե նարդի խաղալ սովորեիր։ Դե հիմնականում քեզ է տախացել։ Մեղավոր նովա։ Ինձ երբեմն թվում է, որ այս նարդի խաղալու մեջ քեզ ավելի շատ վեճեր են դուր գալիս, քան բուն խաղը։ Շնորհակալ եմ։ Ինչինա։ Հուշ չունեի, որ այսքան շուտ կգա։ Ոնց է քեզ կարոտել։ Եսօր։ Պաստորեն էսպես է, հա՞։ Մինչև ես Երևանից չեմ գնում, դու չես գալիս։ Դե, բայց ես քեզ երկու օրից էի սպասում, ոնց աշուտ ես եկել։ Կպատմեմ։ Բարև, պապ։ Ո՞նց ես։ Հրաշալի եմ։ Շատ ես ճղային անում։ Իսկ քո կարծիքով։ Որտով լավ էլ երեխեն նոր ա եկել, փոխանակ հարցնես, ո՞նց ա, ի՞նչ ա։ Չես տեսնում ո՞նց ա։ Շատ լավ ա, հրաշալի։ Իրավոտով եկել հասել ա։ Ո՞նց հասկանում եմ, կյանքից էլ գոհ։ Լավ, Արթուր, ինչքան պիտի սեն շարունակես։ Ոչ մեկ չխառնվի։ Ես գիտեմ, թե ոնց խոսեմ իմ աղջկա հետ։ Ես առաջարկում եմ։ Իսկ ես առաջարկում եմ նախ Վիկան ինձ բացատրի, թե ինչի է հետ եկել մի տուն, որտեղից փախել էր։ Չգայի։ Կարող եմ սխալս ուղղել։ Ավելի լավ կլինի սրանից հետո ընդհանրապես սխալներ չանես։ Նկատի կունենամ։ Ես քեզ ոչ մի տեղ չեմ թողնի։ Չէ։ Չէ, թող գնա։ Թող գնա, որ իմանա, որ չի կարելի մարդկանց խաբել, վիրավորել, անտեսել, հետո հետ վերադառնալ, ասես ոչինչ էլ չի եղել։ Բոլորը հանգստացեք, հա, Արթուր, տակացած որոշումներ մի կայացրու։ Վիկա, դու էլ գնա քո սենյակ, հանգստացի, հետո կզրուցի։ Ճիշտ է ասում Արտակը, Վիկ։ Բայց եթե դու էլ հորդ պես համառություն անես, ի՞նչ կլինի։ Արտուր, մի բան ասա։ Սենյակդ գնա։ Բայց իմացի, Վիկա աղջիկ, դու դեռ շատ բան պիտի բացատրես։ Այս թեման փակ չի։ Ես մի խոսի, քանի դեռ չգիտես աղջիկդ ինչի միջով է անցել։ Իսկ ինչի միջով պիտի անցներ, հա՞։ Ո՞վ էր ասում գնա ու ինչ որ բանի միջով անցի։ Լավ, հանգստացի, վերջ, հասկացանք։ Անկեղծ ասած, ես քո վրա զարմանում եմ։ Չհասկացա։ Վիկան գնացել էր Գյումրի աշխատելու, սեփական նպատակներին հասնելու համար, ու դու լավ գիտեր ինքը որտեղ ա ու ինչ անում։ Իսկ ինչի՞։ Ուր։ Հմ։ Որտեղ ու մետը։ Երբ կվերադառնա։ Դե։ Մա։ Ընկերուների հետ է երևի։ Երևի։ Չես կարծում, որ արժեքները խառնվել են։ Պատասխանի բա։ Վասելու արի տուն։ Ինչի դու պատրաստվում ես տեղի երկար մնաս։ Ճիշտն ասած, մենք որոշել էինք աղջիկներով այսօր հավաքվել։ Ելի հավաքվել։ Գնացեք աղջիկներով հավաքվեք։ Եթե չես նկատում, մենք արդեն աղջիկներով հավաքվել ենք։
Լավ երեխեք, հիմա երիկը մեզ ի՞նչ է խանգարելու։ Ինչքան հիշում եմ, ինչ-որ բան ունեիր պատմելու, որ տենց էլ չպատմեցիր։ Բնականաբար երիկն է խանգարում, որ չի պատմում։ Էդ ինչ պիտի պատմեր, ինչ, ասա ես էլ իմանամ։ Առանձնապես ոչ մի բան, ուրեմն։ Լավ եկեք գոնե մի քիչ պարենք։ Արի դուրս գանք էլ։ Հա որ։ Չէ։ Ոչ չեմ ուզում տուն գնալ։ Հա տուն չեն գնա։ Կարելի է։ Արի։ Աստղերն է աշվում։ Հանչ խոս ասվան։ Ամոտ քեզի։ Դու չես ամջնա։ Այդ երեխեն քեզի ինչ էր երել, հա՞։ Ինչ էր երել, որ զվերաբերմունքին արժանացավ։ Ինքը մի չի ասկնում, բայց պես իր համար ավելի լավ եղավ։ Հայք, հետդ ինչ կկատարվի։ Սկանդարի չհասկացար, որ Աննան է կուճակատագիրդ։ Մա հարցներն է, որ պես չէ, բայց սաղը պես կմտածեք։ Մենք էլ վաղուց երեխա չենք, չեք հասկնա, ու պետ չէ պես մտածել ընտարապես։ Ինչն է սխալ, այդ ինչն է փոխվել, որ։ Ես եմ փոխվել, մամ, ես։ Ու մի կուզեմ սրդից թելադրանքով երտամ առաջ։ Ու վերջ։ Ուրիշ պատճառ չկա։ Աննան ճիշտ կսեր։ Ինչը ճիշտ կսեր։ Որ դու Վիկան։ Մենք էլ այդ խեղճ երեխուն չէինք լսել։ Կմեղադրեինք։ Սենք խանդի պատճառով իրան պես կպայ։ Բայց արի ու տես, որ ճիշտ էր։ Լավ, Վիկան թողի քնածել է, ուստի հարցը Վիկան չէ։ Այստեղ հարցը ես ու Աննան ենք։ Դժվար է հասկանալ, որ մենք չենք կրնա իրար այդ երջանի կերնինք։ Դիգ անհնար է։ Մինչև հիմա հնարավոր է։ Դե մինչև հիմա սխալվել եք, մամ։ Վրես ճճվաս։ Ես չէի ուզում սպես ասել։ Չի դեմ տես այդ այի աչկերի մեջ ինչ ղպտի նայեմ։ Այ խնդիր է ինձ է դեմ, մամ, որ ավելի կարևոր են քու սեդ այի հարաբերությունները, քան մենք։ Ու քանի թեման բացվել է, իմացի։ Հա, ես քու խատեր եմ նշանվել Աննայի հետ։ Երեսով կուտաս։ Ինչ կկատարվի հետդ, Հայկ։ Չի դեմ։ Կարող ես անգամ դու ճիշտ ես։ Ինչ բան էլ փոխել պետք չէր։ Դի համակերպեին մտքեր դրանան իմ ճակատագիրս էր։ Ես կուզամ, որ դու քո երջանկության դեպքից երթաս։ Դի համար դուրս կարևոր բան չկա։ Վտուք մո։ Վիկան գնացել է։ Դու ստեղ ես։ Բայց ես կտեսնեմ, որ սիրտդ Վիկայի հետևից է գնացել։ Դու ամբողջ կյանքդ ինքնուրույն ես որոշել, թե ինչ պետք է անես։ Ու ճիշտը մենակ դու ես զգացել ու հասկացել։ Ես քեզի չեմ կրնաստիպեմ, որ դու Աննայի կողքը մնաս։ Ես ինձի հետո չեմ ներել։